Կապրում եք արտերկրում եւ սկսում եք ձեր առավոտը շանթում։ Ձեզ հետաքրքրում է այն ամենը, ինչ կատարվում է Հայաստանում։ Ձեզ համար կարևորն ինֆորմացված լինելն է։ Դուք չեք պատկերացնում ձեր օրը առանց շանթի լուրերի, նախագծերի, սերիալների, համերգների, սիրված դեմքերի, անգամ Սերգեյ Դանելյանի։ Բայց մի րոպե, ինչ առավոտ առանց յոժի։ Իսկ դուք ուզում եք 5 անգամ ավելի որակյալ պատկեր տեսնել։ Նրանց համար ովքեր ապրում են արտերկրում։ Արտերկրում բնակվողի համար սա HD որակով հայկական ծրագրերը դիտելու միակ հնարավորությունն է։ 21-րդ դարի հեռուստատեսությանը վայել որակով։ Ահա, այս որակի դեպքում ալիքը հաստատ չեք փոխի, եթե ձեր ոչ հայազգի հարևանները պատահական հյուր կգան։ Հայելի, մինչև եք պատրաստվում մեր դեմքերը ծամածրված ու լղոզված տեսքով դիտել, իրականում ենք ավելի լավն ենք։ HD-ն վկա։ HD ռոժ, ներեգություն, HD յոժ, մեզ մոտ անգամ կատակն է լինելու HD ֆորմատով։ Իդեպ բաժանորդագրվելու համար դուք վճարելու եք 1550 դրամ սիմվոլիկ գումար։ 1550 դրամ մի մուծեք մեկ սենդվիչի համար, փոխարերը մուծեք մեկ ամսվա հոգևոր սննդի համար։ Մեր յոժնա, թողասի։ Հա, մի լավ բան էլ ասեմ, շանթը դեռ շարունակում է բաց և անվճար եթերը։ Մարդես, կարող ապատահես, բայց ձերքը փող չկա։ Բա։ Հիշեք, որ ժամանակ անց շանթ պրեմիումը կկոդավորվի և դուք կզերկվեք այս բացառիկ հնարավորությունից։ Եվ վերջում, շանթ պրեմիումն իր բաժանորդների համար անակնկալներ ունի։ Առաջին հայկական արբանյակային HD ալիքը միակը չի լինելու։ Այս փաթեթին կմիանան ևս երկու հայկական HD ալիքներ։ Բաժանորդագրվեք և եղեք հայկական աշխարհում ընթացող բոլոր իրադարձությունների կենտրոնում։